Հայաստանի սահմաններից դուրս փոքրիկ Հայաստան, վրաց պետության այն հատվածը, որտեղ վրացիներ չեք գտնի։ Սամցխե ջավախքի շուրջ կենտրոնն է Ախելքալաքը, այնտեղ ու կարտոֆիլ այցը կարտ է աղջիկ փախցնելը հին ու բարի ավանդույթ։ Իսկ ական հայ, որ ուզում ես իմանալ, էդի բան է, ջավախքը հայերն են։ Տեղ եմ ծնվել, տեղ եմ մեծացել։ Խոգասյանում եմ ծնվել, Ախալքալաքում եմ ապրում։ Շատ չարաճճի աղջիկ եմ եղել։ Որ թմակուր ջուր եմ ապրում, մարդիկ մաքուր։ Ջավախքը պատմական Հայաստանի գուգարք նահանգի 9 գավառներից մեկն է։ Այստեղով է անցնում Կուր գետը։ Մեծ լճերից են Փարվանան, Խանչալին, Սաղամոնն ու Մադաթափան։ Վրաստանի տարածքում գտնվող հայաբնակ այս շերտը սահմանակից է Հայաստանին ու Թուրքիային, ընդգրկում է Սամցխե ջավախք տարածաշրջանի հարավային հատվածը։ Ջավախք աշխարը նույն գուգարած աշխարը նորվ աշխարի մի մասն է, հայաշատ ներգիր է, բիդի ասենք մոտ 80-90% հայերն։ Եվ ունեն այստեղ կուլտուրայի տուն, երկու հատ դպրոց, այս մեկ եկեղեցին է կենտրոնական, որը այս տարի ինչպես ասենք, պիտի նշենք 160 ամյակը։ թվականին Արևմտյան Հայաստանի Էրզրումի, Բասենի և այլ գավառներից 7300 հայ ընտանիք Կարապետ արքեպիսկոպոս Բագրատունու գլխավորությամբ գաղթեց և բնակություն հաստատեց Ախելցխայի, Ախելքալաքի և Ծալկայի շրջակայքում։ Ախալքալաքում պահպանվել են քաղաքում առաջին տները, անգամ վթարային պայմաններում բնակիչներն իրենց նախնիների տունը սրբորեն պահում են։ Էրզրումից, Արդահանից, Ղարսից, որ եկել են ընդեից, բնակրել են ստեղ Ախելքալաքում, ու այս բանետները եղել է ամենահին, ամենաառաջին տները։ Քաղաքի բանետները եղել է ստեղ, եղել է այդ բանը, բերդերը Ախելքալաքի, ու այս ամենավերջի տունը եղել է այդ Ագումփի ռայքոմի հետևը։ Ախալքալաքի բնակչության 95%-ը հայեր են, բայց վրաց եղբայրների հետ էլ համերաշխ ապրում են, վերջիններս անգամ հայերեն խոսել են սովորել։ Որ ես բանի փոքր էի, լավ եմ հիշում, ամբողջ ես Ախալքալաքում մի 10 տուն հազիվներ վերացի, այն էլ լրի հայախոս։ Ախալքալաքում առաջին հյուրանոցը բացվեց հենց նրա շնորհիվ։ Տարբեր երկրից են գալիս, Ռուսաստանից, Վրաստանից, Զաթեն Վրաստանը միերն է, Հայաստանից, Թուրքիայից, Արզաս համաներից, տարբեր տեղերից գալիս են։ Չեմ պատկերացնի, թե վրացին որն է, հայը որն է, մենք շատ լավ ենք։ Ախալքալաքը գտնվում է համանուն Սարավանդում, Փարվանագետի ավազանում։ Քաղաքը շուրջ 9400 բնակիչ ունի։ Բոլորը գիտեն քաղաքի ամենամեծ ու պատվավոր քաղաքացուն Սամսոն Վարդանովիչին։ Այլ կերպ իրեն անվանել պարզապես թույլ չի տալիս, նստում է տանշեմին ու անցնող դառնողներին հարցնում. «Որտեղացի ես, ծնողներդ ովքեր են, ճավախքի մասին հեչ բան գիտես»։ Ես ծնվել եմ 1914 սեպտեմբերի 12-ին։ 39 թվին 39-60 թվերին մասնակցել եմ Ֆինլանդիայի պատերազմին։ Ես պատմական ֆակուլտետը ավարտել եմ Բաքու։ Գեղեցիկ ցմփաթիշին տղա էի երիտասարդ։ Ադրբեջանցի աղջիկները, հայ աղջիկները, երբ որ վերջացնում ենք զեկուցումները, կուրսերը, թեփ-թեփի դված բուլվար էին տանում։ Համբուրում են, ես էլ իրենց էի համբուրում։ Թուրքը, իրեն աննամուսությունը չի գործնի։ Թուրքին ես բարեկամությունը շատ դժվար է։ Նրանք այսպես են, գլուխը տալիս են, հետո գլուխը ճարտում են։ 103-ամյա հրամանատարը, հայրենական մեծ պատերազմի հերոսը։ Տարիներն անցել են, բայց մարտական ոգին դեռ նույնն է։ Ադրբեջան իրանց ինչ կներգացնե, ամեն օր կրակում է, տարինի ուրեմ, դու ուրդեղ Ադրբեջանը, ուրդեղ Ղարաբաղը։ Դու մեկը չիսետ է գելեն խոսինքը
Հա, ես էսպես եմ, ես էսա եվ էլ, ջերք է պետք է զանյան սեղանին, բրեկրատիտ ագողն, ես ինետ ագրուշիտ չէ տարող ես ագրիտ, այնա գոնչին, այդպես։ Հիմա էլ պատրաստ է առաջնագից մեկնել, թշնամիների նկատմամբ միշտ խիստ է, բարեկամներին չափազանց նվիրված։ Ինչ երազանք ունեմ, երազանք ունեմ առաջինը հայ վրաց ժողովրդի համերաշխությունը, մենք պետք է առաջ իշխոր սիրում էին իրար, հիմա ես սիրականը սիրում չկա, այդ համերաշխությունը պետք է ամրը բնդել։ Զինվորականի պես խրողթ, բայց և մանկան պես երասկոտ։ Լավ, մորքուրըմ չունի զինդի համար։ Մի քիչ էլ կատակասեր, բայց Սամսոն Վարդանովիչի խոսքերին անլուրջ մի մոտեցեք, եթե ախալքալակցուն մերժեք, նա ուղղակի կփախցնի ձեզ, փորձված բան է։ Հենց դպրոցը չավարտած փախելի ես տարի երկու օրկի դպրոցից, սիրելի են արել են իսը։ Չէ, ասում է արի ամուսնանանք, ասում է չէ, ասում որ չէ չէ ասի, լավ, պրծավ ես էլ կու հետ չեմ գա, կու հետևից էլ չեմ գա էլի, ինքը ասեց իմացավ, թե ես իրա հետևից էլ չեմ գա էլի, իրեք օրից հետո ինքը գալեց էր մեր գյուզը, ջուր տանելով, խցկին կավտոնը տարանք, ծամեր, բուկ։ Շատ մոդա է մեզ մոտ, ընդունված է, 14 տարեկան, 15 տարեկան աղջիկներում փախցնենք է։ Իրենց խառնվածքով, բարբարով, մշակույթով ու ավանդույթներով յուրահատուկ մարդիկ են ջավախցիները, Հայաստանի Հանրապետության սահմաններից դուրս փոքրիկ հայրենիք են ստեղծել։ Փողոցներն ու այգիները հայկական անվանում ունեն, այստեղ հայրենը շնչում ամեն քարը, թուփը, մայրենին էլ յուրաքանչյուր ծխում։